ek tog iets. Wie pak ek in derene? Yes, ek en hem Sergi moet vir khosam. Tog ek. Dis nem inch asem. Dajan, asa. Oves do. Yes, Samuel ik nem. Aleksanyan Samuel ik nem. In zer oknetsun na pet. Kintrum em oknetsek. Dajan, ek er es teg laces linum er tona khangarum es vor inch anes. Ես եկել եմ ձեզանից օգնություն ստանամ։ Ինձ մի փոքր պատժեշկա է պետք, Սերժիկ ջաջա։ Ընտանիքս այնքան սոված է, խնդրում եմ քի ձեզ, օգնել մի հատ լսեք, ես ինչ եմ ասում։ Ուրեմն մեր Հայաստանը շատ փոքր երկիր է։ Ես տեղյակն բոլորի պրոբլեմներից։ Հիմա Սամվելիկ ջան, պետք է ամեն մի պատահածին օգնեմ։ Գոնե Ղարաբաղցի դու լինեիր, դու դա ուրիշ բան։ Բայց այտենց անկա պիտի օգնեմ, որ ինչ անեմ։ Ես էտ էի ուզում ասեի, որ դուք ինձ չեք ճանաչի, բայց ձերոնք մերոնց ճանաչում են։ Ժամանակին մամաս ձեր տատիկին լիվչիկները, լավ զեղջով լիվչիկները վաճարում։ Հա, ես կո ցավը տանեմ, դե տենց է ասեի, մատախ, ինչով օգնեմ, ասա։ Սերժիկ ջաջա, եկել եմ ստեղ, ժողովրդին լիֆեր վաճարեմ, կարող եք ինձ օգնել, միասին ծախենք, օրինակ քանի հատ կարանք խփենք։ 100-ից 90 խփեմ, 80, 70 թե 60, էտա, ինչքան ուզես, այդքան խփենք, ինչպես տատս էր ասում, բաբոն քեմ մատախ, գնացինք, միասին։ Դավայ դե, երգում ենք ուրեմը, Սամվելի լիֆ, Սամվելի լիֆ, չէ, տենց չի, Սամվելի լիֆ,